ծայմ առաջացությունը, որովհետև ես տարիքով փոքր չեմ, բավականին մեծ եմ, ես այդ ասպարեզում արվեստագետների երբեք չեմ եղել, ես միշտ փակ եմ եղել, ու ես չգիտեմ ինչի վախեցել եմ կամ խուսափել եմ ցուցահանդեսից, կոմբինացիան սա նշանակում է հավասարակշռություն, այսինքն ինքը անհավասար մակերեսները ինձ հա իրար հետ համադրվե, որը մարդը ուզում է հավասարակշռության մեջ ապրի, միտքը դա էր, սա կոչվում է վասկ, վասկ փոխաբերական իմաստով։ Այս գործերը Վլադիմիր Ապրիյանի աշխատանքներն է, ինքը հիմա Ֆրանսիայում է գտնվում, բայց ստեղծագործում է Հայաստանի համար նաև, քանի որ ինքը բնիկ լեննականցի է, ինքը որոշել է այս թանգարանին նվիրել այս մի քանի աշխատանքը, հիմա զբաղվում է գրաֆիկի դիզայնով, գրաֆիկի նկարներ է ստեղծագործում, և իրականում ինքը շատ լավ ձեռք ունի։ Ներկայացված են Նյու Յորքյան տպավորություններ շարքը։ Տվյալ գործերը իրենք իրենց հիմքում ռեալիստական մոտեցումն է, բնականաբար, բայց միևնույն ժամանակ իրենց պայմանականություններով, այսինքն դուք առաջին հայացքից գուցե եւ իրական դետալներ չտեսնեք, իրական շինություններ, բայց այսինքն տեսնեք ավելի աբստրակտ վերացարկված ուրեմն հարթություններ, եւ որից հետո նոր կարող եք արդեն խորանալ եւ հասկանալ, որ այստեղ շենք է, այստեղ ինչ-որ գրված է, այստեղ երկինք է։ Ինքը գրաֆիկա է կոչվում, թերթերի վրա, գրքի թերթերի, ոնց որ համ գրքի թերթերին նոր կյանք էլի, ոնց որ որտեվ մի քիչ գրքերը հիմա տենց երկրորդ պլան են, նոր ոնց որ կյանք եմ տալիս գրքերին, նկարներ, դիմանկարներ եմ պատկերում կամ ֆիգուրատիվ բաներ եմ պատկերում, ու դեռ հլը սենց փնտրումների մեջ եմ էլի, տարբեր այդ թերթերի, սպիտակ թղթերի գույնով խառը անում եմ, դեռ սենց փնտրումների մեջ եմ էլի, բայց գրաֆիկայի ժանրում եմ ստեղծագործում, ու հիմնականում pop art ոնց որ ոճը։